Կատարվել է Չինաստանում, ամուսիններ են լինում, սրանք երկար տարիներ երեխա չեն ունենում, արդեն 90 տարեկան էր կինը, մի 110 տարեկան էլ ամուսինը, ես երեխ է ծնվումը, ու քանի որ երկար են սպասել, ես ամուսինն ասմարի երկար անուն դնենք երեխ ունել, ու երեխային կգում են երկար չինական անուն, հիմա ասեմ լսեք, ուրեմն այդ անունը լինում է գշտամբո, նորսյուրամբո, էրիբերի, իշտերեբե, իշպերեբե, իշտոմինոմիտո, ցիկրոպետի ծարիպո, պակարետի պեկերո, պեկեցերը, ցեկերը, կակակարը, կակարը։ Հետո մի ուրիշ տացվում, սա որ շուտ ացվում, կարճանուն են դնում, ֆի, ուրեմն մի անգամ ես ֆին, մեկ էլ ես գշտի, գշտի, գշտամբոն, նորսյուրամբոն, էրիբերին, իշտերեբեն, իշպերեբեն, իշտոմինոմիտոն, ցիկրոպետի ծարիպոն, պակարետի պեկերոն, պեկեցերը, ցեկերան, կակակարը, կակարան, ընդդումա ջրորը, ես ֆին, բասելով գալիս ատուն, նորը ասմա, մամ, բա չես ասի, ախար մեր գշտի, գշտի, գշտամբոն, նորսյուրամբոն, էրիբերին, իշտերեբեն, իշպերեբեն, իշտոմինոմիտոն, ցիկրոպետի ծարիպոն, պակարետի պեկերոն, պեկեցերը, ցեկերան, կակակարը, կակարան, ընդդումա ջրորը, արամ մայրը բասելով գնում հորմոտ ասվա, բա չես ասի ինչ եղան, ախար մեր գշտի, գշտի, գշտամբոն, նորսյուրամբոն, էրիբերին, իշտերեբեն, իշտերեբեն, իշտոմինո միտոն, ցիկրոպետի ծարիպոն, պակարետի պեկերոն, պեկեցերը, ցեկերան, կակակարը, կակարան, ընգավ ջրորը, հայրը գալի կանում է ջրորի մոտ ասվա, տո գշտի, գշտի, գշտամբոն, նորսյուրամբոն, էրիբերին, իշտերեբեն, իշտերեբեն, իշտոմինո միտոն, ցիկրոպետի ծարիպոն, պակարետի պեկերոն, պեկեցերը, ցեկերան, կակակարը, կակարան, այդ տղա խեղտը, միշտ Եթե տղեկ ջան պատկերացնում եք այսքանից հետո, մեր գշտի գշտի գշտամբոն, նորսյուրամբոն, էրիբերի, իշտերեբե, իշպերեբե, իշտոմինոմիտոն, ցիկրոպետի ծարիպոն, պակարետի պեկերոն, պեկեցերը, ցեկերան, կակակարը, կակարան, թեղտումը